Քո նոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին. Աջարաբեթ.am. Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի ուղիղ եթերում, տաղավարում հյուրում կալել ենք պատմաբան հրապարակախոս Ռուբեն Վարդանյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր Վազգեն Սարգսյանի ծննդյան 61 ամյակն է, նախ օրվա խորհրդի մասին ինչ օր է այս օրը մեզ հայերի համար, հայազգի համար։ Առաջին շնորհավոր ենք Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը։ Ինչ օր է սա եւ ուրախ օր է եւ տխուր օր է, ուրախ օր է, որտեղ մենք այսօր հայ ժողովուրդը իր արժանի զավակի ծննդյան օրն է, շատ արժանի զավակի, եւ տխուր օր է, որտեղ այսօր մենք նշում ենք առանց Վազգենի, որի բացակայությունը շատ ավելի խոսուն է, շատ ավելի ներկա է, քան շատերի ներկայությունը։ Եվ օրվա խորհուրդը պետք է ինքը ոչ միայն միջոցառումային լինի, որը մակերեսային երևույթ է, միջոցառումը զուտ ինքը որպես երևույթ, հասարակական կամ պետական կամ քաղաքական, այլ լինի իր խորհրդին համահունչ։ Այսինքն մենք հասկանանք, ինչքանով ենք շարունակել Վազգեն Սարգսյանի կիսատ թողած գործը, ինչքանով ենք վազգենականությունը մենք հասկացել եւ համապատասխանում վազգենականությանը, Վազգեն Սարգսյանին, իր ծրագրերին, արժեհամակարգին, գաղափարներին, նպատակներին։ Դա ընդհանրապես թե նրա ծննդյան տարեդարձին նվիրված միջոցառումների համար է ասում։ Դա ընդհանրապես, որը պետք է ծննդյան օրվա մեջ ավելի ցայտուն երևա, ավելի արդյունավետ, ավելի գրանցված արդյունքով երևա։ Այսինքն ծննդյան օրը դա հիշատակի, ցավոք սրտի Վազգենի պարագայում հիշատակի մի օր է, որը պետք է այդ օրը մենք ամփոփենք արդյունքները, ինչքանով ենք ավելի համապատասխան դարձել Վազգեն Սարգսյանի արժեքներին եւ նրա թողած ժառանգության շարունակականությունը ապահովելու գործում։ Որտեղ Վազգենը ինքը իր դեպ Վազգենի ծննդյան օրը չէր նշում, Սարգսյանների ընտանիքում այդպիսի մի սովորություն կա, որ տղամարդկանց ծննդյան օրերը չեն նշում, եւ Վազգենն էլ ինքը չեր նշում իր ծննդյան օրը։ Բայց ինչի՞ց էր այդ սովորությունը։ Պապենական սովորություն է, դրա մասին ավելի հետաքրքիր ու մանրամասն կարող է Արամը Սարգսյան պատմել, կամ իրենց ընտանիքի յուրաքանչյուր անդամը, ես իրենցից դա գիտեմ, որ այդպիսի սովորություն եղել, ընդհանրապես Վազգենը պետական պաշտոնյա եղած ժամանակ, քաղաքական գործունեության ժամանակ էլ ծննդյան օրը չի սիրել նշել։ Բայց այսպես ասենք, քանի որ Վազգենը չկա եւ իր ծննդյան օրը զուտ մի քանի ժամվա հիշատակի օր, որպեսզի չլինի, ապա դա պետք է լինի մի օր, այսպեսի ոգեղեն մի օր, որ մենք հիշելով Վազգենին նաև կարողանանք հաշվետու լինել Վազգենին, թե ինչ ենք արել իր թողած գործի շարունակության մեջ, ուր ենք մենք հասել։ Այսինքն կա, չէ՞, մեզ մոտ այդ Չարենցյան հարցը, ով ենք մենք, որտեղից ենք գալիս, ուր ենք գնում։ Վազգենը այդ հարցը ինքը շատ լավ ըմբռնել էր, ընկալել էր, իր միջով էր անցկացրել եւ շատ ճիշտ ընթացքով էր ինքը գնում, որը դժբախտաբար կասեցվեց այդպես այդ թռիչքի պահին։ Որպես կանոն մենք մեր մեծերին չենք գնահատում այն ժամանակ, կամ չեն գնահատվում այդ մեծերը իրենց ժամանակակիցների ժամանակ, նրանց չեն կարողանում ճիշտ ընկալել, ճանաչել, գնահատել ըստ արժանվույն։ Վազգեն Սարգսյանի պարագայում արդյոք նրա ժամանակակիցները նրան գնահատել են ըստ արժանվույն եւ արդեն այսօր։ Եվ այո, եւ ոչ։ Առաջին հերթին դա շատ մեծ թերություն է, ինչի մասին դուք խոսեցիք, որը հատուկ է մեր հասարակությանը եւ ժողովրդին, կյանքի օրոք, կենթանության օրոք չգնահատել մեծերին կամ համապատասխանաբար չգնահատել, որտեղ այսպես ասեմ, մեր ժողովուրդը ավելի էմոցիոնալ ժողովուրդ է եւ բանականությունը, հա, Վազգենն էր ասում, հայ վերջին խելքը վերջում է դա լինում։ Վազգենը իհարկե գնահատված է, իհարկե անհատների, իր ժամանակակիցների, իր զինակիցների եւ նաեւ այսօր մեր սերունդի շարունակող սերունդների մեջ Վազգենին լավ հասկացող, լավ Վազգեն հասկացողներ, ճիշտ հասկացողներ կան։ Եվ իհարկե այն գնահատական ազգային հերոսի, որը լիարժեքորեն համապատասխանում է այդ կոչմը, որը նա կրում է հետ մահու, շատ դա արդեն իսկ գնահատանքի արգասիք է եւ Վազգենը գնահատված, բայց խնդիրը գիտեք ինչու՞ է կայանում։ Վազգեն Սարգսյանին գնահատել այսպես մեջբերումներով, որպես քաղաքական այդ բախումների ժամանակ որպես օրինակ բերելով, դա ես այդքան էլ ճիշտ չեմ համարում,
Որտեղ իհարկե Վազգենը այսօր չլինելով երկրային կյանքում շատ ավելի նորից եմ ասում ներկա է իր հզորությամբ եւ մարդիկ իրենց գործնեության մեջ փորձում են Վազգենով կողմնորոշվել կամ Վազգենով պաշտպանվել կամ Վազգենի թիկունքում գտնվելով հարցակվել, բայց Վազգենը որպեսզի մենք ըստ արժանավույն գնահատենք Վազգեն Սարգսյանին, ապա պետք է վազգենականությունը, նրա արժե համակարգը, նրա գաղափարները ստանան պետական կոնցեպտուալ տեսք և շարունակվում արդեն պետական համատարած տոտալ քաղաքականության մեջ։ Այսինքն պետականագիտությունը պետական կառավարումը եւ որպես տեսություն եւ որպես պրակտիկա իր մեջ պիտի իր հիմքում դնի վազգենականություն եւ դրանով նաեւ շարունակի շարժման 1988 թվականի շարժման արժե համակարգի գոյության տևողությունը, որտեղ Վազգենը ինքը գալիս էր շարժումից, իր գաղափարներն ու արժեքները բխում էին, ծնված էին շարժման մեջ եւ դուրս էին գալիս շարժումից։ Այս առումով Վազգենը եւ այո, գնահատված է, ինքը հայ ժողովրդի ամենաարժանի զավակներից մեկն է, բայց կարիք ունի անդադար ուսումնասիրության, որտեղ Վազգեն Սարգսյան անհատականությունը շատ խոշոր է եւ մեծ է։ Եվ սկսենք գրող Վազգեն Սարգսյանից, որը իր ինքը գրական շատ վերելքային ընթացքի մեջ էր, եւ դա կիսատ մնաց շարժման ու պատերազմի հետևանքով արդեն, բայց Վազգեն արդեն իսկ լավ գրող էր, արդեն իսկ ճանաչված գրող էր, արդեն իսկ մրցանակակիր գրող էր եւ արդեն իր քաղաքական պետական գործունեությունը դա հսկայական պաշար է, թե գիտական ուսումնասիրման համար, պատմագիտական, քաղաքագիտական եւ թե այն իր ունիկալության, ունիվերսալության, ֆենոմենալության մեջ այն աստիճան ունի, որ ժամանակը Վազգենի վրա չի ազդում։ Այսինքն մենք չենք կարող ասել, որ Վազգենը այս ժամանակի գործիչ էր։ Այն ինչ որ թողեց Վազգեն իր գործնեությամբ, խոսքով, ծրագրով, գաղափարով, արժեքներով, նրանք հավերժության մեջ իրենց տեղը արդեն հաստատել են։ Միշտ պետք են լինելու, միշտ կենսական են եւ պետք է ուղղակի մենք այսօրվա ապրողներս համապատասխան կարողանանք լինել Վազգենին եւ նրա ժառանգությանը։ Ինքը Վազգեն Սարգսյանը մտերիմներն են դրա մասին պատմում, իր մասին խոսելիս անընդհատ ասել է, որ հասարակության մեծ շերտերը իրեն չեն ճանաչում եւ մարդկանց մեջ ինքը մնացել է որպես քրտնած, ժողայնացած ձեռքերը, ձեռքը անընդհատ սեղանին խփելով պահանջկոտ ու խիստ։ Ինչ եք կարծում, կամ կան այդպիսի տեղեկություններ, նրան առհասարակ հետաքրքրում էր, թե ինչ կարծիք կունենան իր մասին հասարակության մեջ, ժողովուրդն ինչ կխոսի իր հասցեին։ Բնականաբար, որովհետև նրա հետ կապված տարակարծություններ կան կամ կարծիքների տարբերություն կան, նրա լավ կամ վատ եւ քաղաքական գործիչ եւ նաեւ որպես մարդ լինելու։ Այո, այո, բնականաբար Վազգենին հետաքրքրում էր, չէր կարող հետաքրքրել եւ ինքը շատ ցավով է այս տողերը, որ դուք հիմա կարդացիք, ասել։ Նա նաև ասում էր, որ սա իմ ժամանակը չի, իմ ժամանակը դեռ արժեվում է եւ այլն եւ այլն։ Գիտեք, Վազգենի այն ժամանակ շարժման իշխանության մասին եթե խոսենք, շատ-շատերի նկատմամբ հերյուրանքներ, այսպես կեղծ տեղեկություններ բաներ տարածվեցին, նույն Լևոն Տեր-Պետրոսյանի Վանոս իրադեղեն, այդ թվում եւ Վազգեն Սարգսյանը, ովքեր ամենախոշոր դեմքերն էին այդ իշխանության, որի ես կարող եմ ասել, եթե ոչ ամբողջությունը, ապա մեծամասնությունը գերակշիռ, մեծամասնությունը եւ սուտ է եւ անհամապատասխան է իրականությանը։ Վազգենը ինքը իր խնդիրը գիտեք ինչու՞ ներկայանում, նա երբեք պոպուլյարության հետևից չէր գնում։ Նա վերցնում էր իր վրա պատասխանատվությունը եւ 93 թվականի երկրապահի այդ համագրում արում ինքը ասեց, որ մենք շանթարգելի դերում ենք, այսինքն հարվածը եւ վերցնում ենք եւ պահում ենք եւ առաջ ենք գնում։ Ինքը այս կերպարն էր, իր խնդիրն էր, որպեսզի առաջին հերթին թեկուզ, եթե այս շրջանում հասարակությունը ու ժողովուրդը չի հասկանում կատարվելիքը եւ կատարվելիքը ինչ որ առումով ցավոտ է, նույն վերցնենք զորակոչի, հա, ընթացքը, երբ որ սկզբնական փուլում ինքը Վազգենը դրա մասին խոսում էր, որ ուժով էին տանում բանակ, որովհետեւ շատերը պատերազմներ բան խուսափում էին, փորձում էին չի ընթարկվել զորակոչին, հետո ինքն էր արդեն ասում, որ արդեն զուռնադահոլով են ճանապարհում բանակ, սա արդեն մեծ ինքը ձեռքբերում էր համարում։ Եվ Վազգենը, այսինքն այն անհատականությունն էր, որը իր վրա կարողացավ վերցնելու այդ հսկայական պատասխանատվությունը գերլարված այդ վիճակում եւ դա փայլուն իրականացնելու։ Կամքի կենտրոնը բանակաշինության մեջ, ինչպես նաև թող բարձր չհնչի, որովհետև սա իրականությունը Ղարաբաղյան, Արցախյան գոյամարտում կամքի կենտրոնը Վազգեն Սարգսյանն էր։
Սա չեմ ասում որևէ մեկին ստվերելու համար, բայց համենայնպես ինձ համար խորապես իմ ուսումնասիրություններին հետևելու արդյունքում ես եկել եմ այդ եզրակացության որ կամքի կենտրոնը Վազգեն Սարգսյաններ եւ դա շարունակվում էր արդեն վարչապետության ընթացքում հրաշալի միասնության այդ համազգային չէ ինքը ասում էր որ մենք խնդիր ունենք մեր համաշխարհային դիմադրողականությունը բարձրացնելու եւ ամրապնդելու համազգային, համահայկական միասնություն, սա երկու կարևոր սյուներն են։ Այլընտրանք այս սյուներին դեռ որ ոչ ոք չի կարողացել առաջարկի, առաջ քաշի, որը պետք է մենք հենվենք այս երկու դոգմայի վրա եւ շարունակենք այս աշխատանքը։ Ես այլ ճանապարհ Հայաստանի ուժեղ, արժանապատիվ, այդպես երրորդ երկրից առաջի կարգի երկրի վերածելու ես չեմ տեսնում։ Եվ խնդիր էլի եմ ասում, Վազգեն Սարգսյան եւ իր զինակիցները, եթե հետևեին պոպուլիստական ձևին ու էությանը, շատ ավելի այն ժամանակ չէին ենթարկվել այդ թիրախային քննադատությանը, բայց նրանք գնացին իբշահ պետության աշխատանք տանելու, մտածելով, որ ժամանակի մեջ իրենց ճիշտ կգնահատեն եւ այդպես էլ լինելու է ուշ թե շուտ։ Հիմա այդպես այդ պրոցեսը կա, բայց ինքը հասնելու է իր ճշմարիտ հանգրվանին, երբ որ պատմության դատաստանը ոչ միայն կարդարացնի, այլ բոլոր մեծերին ու կարևոր դեմքերին իրենց համապատասխան տեղը կդնի պատմության մեջ։ Եվ Վազգենը մեր պատմության ամենախոշոր ու մեծ դեմքերից մեկն է այդ կարճ ժամանակային դիստանցիայի մեջ, այնինչ որ ինքը կարողացավ անել։ Սկսած երասխի մարտից, հա 1990 թվականի հունվարի 19-ից մինչև 99 թվականի 20 հոկտեմբերի 27-ը դա հսկայական աշխատանք է, որը արվել է միայն եւ միայն իօքուտ պետությանը։ Իհարկե կարծիքները շատ կան եւ ինչպես յուրաքանչյուր խոշոր անհատականություն մեծություն ունենում է իրեն ատողների բանակը եւ իրեն մեծարողների բանակը։ Իրեն Վազգենը այստեղ բացառություն չի։ Բայց այս բանավեճի մեջ միանշանակ Վազգենը հաղթող է դուրս գալիս։ Միանշանակ։ Այս հարցը գրեթե միշտ է հնչում նման օրերին, մասնավորապես ասում են, երբ որ Վազգեն Սարգսյանի հետ նման ողբերգություն եւ մյուսների հետ նման ողբերգություն տեղի չունենար, արդյոք Հայաստանի ընթացքը կլիներ այնպիսին, ինչպիսին եղավ եւ հիմա էլ արդեն ավելացնում են, արդյոք 18 թվականի տեղի ունեցածը կարող էր ի վերջո կատարվել, հեղափոխությունը կատարվել, եթե նա Կարեն Դեմիրճյանն ու մյուսները ողջ լինեին եւ կամ հոկտեմբերի 27-ի ոչակորցությունը տեղի չունենար։ Ձեր դիտարկումը ո՞րն է։ Եթե չլիներ հոկտեմբերի 27-ի ողբերգությունը, բնականաբար մեր պետությունը կանգնած էր լինելու տարածաշրջանում համաշխարային հարթակում եւ ինքը իր մեջ շատ ավելի ուրիշ հարթության վրա, ուրիշ բարձրության վրա, ուրիշ մեծության վրա։ Սա անխոս որտեղ Վազգենը իր այդ կամքը ներդրել էր եւ Դեմիրճյանի հետ միասին իրենք իրենց թիմով տանում էին դա առաջ։ Ես միանշանակ պնդում եմ եւ վստահ եմ, որ Վազգեն Սարգսյանի կենդանության օրոք, իշխանավարման օրոք բացառվում էր 2018 թվականի իշխանափոխությունը։ Դա չէր կարող ողակի լինել։ Որտեղ ըստ Վազգենի ծրագրերի պրոցեսը դա ոչ թե ծրագիր էր, որի մասին հայտարարված էր, այլ դա մի ծրագիր էր, որը ամեն րոպե, ամեն ժամ, ամեն օր իրականանում էր։ Ինքը մոտենում էր իր իրականությանը։ Եվ այդ դեպքում մենք ուրիշ խաղացող ենք լինելու աշխարհում եւ տարածաշրջանում եւ մեր ներսում ուրիշ մտնոլորտ է լինելու, որը հեղափոխության համար, այսինքն պաշար չէր տալու այդ դժգոհությունը, այդ ալիքների համար իհարկե լինելու են քննադատություն։ Այս տեսական չի հնչում, պարոն Վարդյան, նա այսօր չկա եւ նման տեսականորեն ասել, այ որ եթե նա լիներ, գիտեք ո՞նց, իհարկե։ Իհարկե, պատմությունը ինքը եթեներ չի սիրում, բայց քանի որ ձեր հարցին եմ ես ընդառաջ գալիս, ես զուտ ասում եմ իմ դիտարկումը, իմ վերլուծությունը, իմ եզրակացությունը, իմ կարծիքը, որովհետեւ որթեգրած ուղին դա էր հուշում։ Վազգենի անզանհատականությունը դա էր արդեն հուշում։ Այս սա է բերում մեզ վստահության, որ Վազգենը միջև էր պայքարողի բնավորություն ուներ, ֆանատիկ հայրենասեր, պետականության ընկալումը, չէ՞ ինչպես Վանո Սիրադեղյանն էր ասում, որ մեզ համար պետության ազգային գաղափարախոսը նշանակում է պետության շահը։ Վազգենը սրա կրողն էր եւ շարունակողն էր եւ իր ուժի անհատականության, խարիզմայի իշխանավարության դեպքում ես բացառում եմ նման ընթացք, այսպես վերացական, եթե մենք վերելուցենք, քանի որ մարդ այլևս չկա, ցավոք սրտի չկա, եւ գտնում եմ, որ նրա
կառավարման դեպքում չէր լինելու հեղափոխություն, որտեղ ինքը ամեն ինչ այդ միասնությունը հենց դրան էր ուղված։ Շատ 99 թվականին ես դեռ ուսանող էի, բայց հիշում եմ շատ լավ, շատ վարակիչ մտնոլորտ էր, լավ իմաստով վարակիչ, այն շրջան, երբ որ Վազգենը վարչապետ էր։ Այդ միասնությունը, այդ բոլորին, բոլոր կարող ուժերին, այսպես ասեմ, հայկական եռամիասնություն ունի երեք անուն, չէ՞, Հայաստանը, Արցախը և Սփյուռքը։ Այդ առաջի համահայկական խաղերը ինքը կազմակերպեց, Հայաստան-Սփյուռք համահաջողովը ինքը կազմակերպեց, այսօր իհարկե փորձում են այլ գործիչներին վրա քաշել դա ամբողջովին, բայց դա այդպես չի։ Եվ այդտեղ շատ դինամիկ էր աշխատանքը կատարվում, և իր պատկերացումներում ինքը բացառում էր այդ ըմբոստության և այլն, այսինքն դժգոհությունը իջնելու էր, վստահությունը, հարգանքը իշխանության նկատմամբ մեծանալու էր, ազգային ավանդույթները իրենց կենսական ընթացքներին ունենալու, և պետությունը լինելու շատ հզոր, իշխանությունը լինելու շատ հեղինակոր, այդպես էր, այդ դրան էր գնում, արդեն իրենց զոհվելու ժամանակ, դա կար արդեն, իր սկզբնական ընթացքի մեջ դա կար։ Սրանով ենք մենք համոզված, բացառելով ապստամբական, հեղափոխական, իշխանափոխական որևէ շարժումների գոյություն։ Իհարկե դրանք հնարավոր եւ լինեին, որտեվ հաշվի առնենք արտաքին գործոնները, նույնն չմոռանանք, որ 27-ի մասին խոսելիս շատերը արտաքին հղում են տալիս, ինչքանով է դա ճիշտ թե սխալ, դա քննարկելու խնդիր է, բայց կա այդ հղումը։ Եվ կարող էին պրոցեսներ լինել, բայց դժգոհության այն աստիճանը, որը բերեց այդ ալիքը 2018 թվականին, Վազգենի պարագայում ես բացառում եմ։ Հիմա ազգային անվտանգության ծառայությունում է Անահիտ Բախշյանի այն դիմումի համաձայն բացված քրեական գործը, որը վերաբերվում էր հոկտեմբերի 27-ի կազմակերպիչների մասով առանձնացված հատվածին, սա քննելու է ԱԱՑ-ն, թեև Տիկին Բախշյանը անընդհատ ասում է, որ ինքը վստահություն չունի այս կառույցի նկատմամբ, և կնախնդրեր, որ առհասարակ այս կառույցը չզբաղվեր հոկտեմբերի 27-ի գործով։ Դուք նախ ինչ դիտարկում ունեք, արդյոք սա կարող է ինչ-որ կերպ լույս բացել հասկանալու համար հոկտեմբերի 27-ի գործում կազմակերպիչներն իրապես ովքեր են եղել, և ինչ ընթացք կստանա այս ամենը ըստ ձեզ։ Ես, եթե չեմ սխալվում, Տիկին Բախշյանը մի քանի ամիս առաջ էր, չէ՞, դիմումը ներկայացրել, և դրա հիման վրա բան են ԱԱՑ-ն կատարող մարմին է, և այդ առումով ես չէի ուզենա խորանալ, համենայն դեպս Բախշյանը պետք է ինքը իր դիտարկումները մի քիչ ավելի բացի, որպեսզի մենք հասկանանք ինքը ինչի նկատի ունի։ Սա մեկ, երկրորդը, այստեղ առաջին հերթին խնդիրը քաղաքական կամքի մեջ է։ Հետևելով վարչապետի այս շրջանի, այսօրվա վարչապետի կեցվածքին, ես չեմ տեսնում, որ ինքը շահագրգռված է հոկտեմբերի 27-ը բացահայտելու գործով։ Ինչ պիտի աներ, որ շահագրգռված է։ Ասեմ ձեզ, ուրեմն առաջին հերթին, երբ որ ինքը նոր էր վարչապետ, առաջին անգամ էր տարելիս հոկտեմբերի 27-ի, Փաշինյանը, եթե չեմ սխալվում, այս ընթացքում որպես վարչապետ ոչ մի անգամ եռաբլուր չի եղել, սա ֆիքսենք, ֆանկցնենք առաջ, եռաբլուրում չի եղել, և երկրորդ ինքը ասեց, որ որպես լրագրող անդրադարձել է ժամանակին այդ նյութերին, ու եթե նորի հայտ եկած հանգամանքներ կան ընտանիքի անդամները բան ունեն ասելու, այսպես ասեմ, թող համապատասխան ճանապարհով գնա։ Նիկոլը որպես լրագրող ես հետևել եմ այն ժամանակ հայկական ժամանակի իր հրապարակումներ շատ հետաքրքիր և լուրջ հետաքննություններ անցկացնում հոկտեմբերի 27-ի հետ կապված, որի վրա մենք նաև հենվել ենք կարդացողները շատ ինֆորմացիա տեղեկություններ իմանալու, բայց այս պայն նաև այդ պատասխանից ելնելով ես տեսնում եմ, որ վարչապետը, որը շատ խոսում է մարտի 1-ի մասին, ինքը 27-ի մասին չի խոսում, չի անդրադառնում, եւ այս պատասխանը, որ եթե կողքից հայտ եկած հանգամանքներ կան, սա արդեն իսկ հուշում է, որ քաղաքական հետաքրքրվածություն չկա վերնախավի կողմից այսօրվա կառավարում։ Սա մեկ։ Երկրորդը, ինչ Բախշյանը դիմել է, ես չեմ տեսնում, որ ընթացք կա այդտեղ, որովհետև, այսպես ասեմ, անձամբ ինձ համար, որպես քաղաքացու, որը հոկտեմբերի 27-ը շատ անձնական է ընդունում տեղի ունեցածը, մինչև երկու նախկին բարձրաստիճան պաշտոնյաները չներգրավեն այդ գործի մեջ, հիմա անունները իրենց չեմ տա, որպես կասկածյալ առնվազն, ինձ համար այդ նախկին, այո, ինձ համար այդ գործը որևէ լրջություն չունի։ Մենք պետք է հասկանանք, սա անում են, որպեսզի քաղաքական այսօրվա որևէ հակառակորդի կամ հակառակորդների դեմ ուղղեն, թե իրոք պետությունը շահագրգռված է հոկտեմբերի 27-ը բացահայտել մինչև վերջ գնալով։
Սրանք տարբեր բաներ են։ Եվ 27 այն գործն է, որը մանիպուլյացիայի չի ենթարկվում, ովքեր ուզել են կամ ուզենան այդ գործը իշահ իրենց քաղաքական նպատակների օգտագործել, ոչ թե հանուն զոհվածների հիշատակի եւ պետության մեջ արդարադատությունը վերականգնել, որտեղ առանց 27-ի դա հնարավոր չէ, լակմուսի թուղթը մեր կյանքում դա 27-ն է։ Իրենք ճախջախվելու են այս ճանապարհին, որ այդ գործը կուլ կտա բոլորին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս պատմաբան հրապարակախոս Ռուբեն Վարդանյանն էր, կհանդիպենք։